Մարդուն ու արքիս ես կրծնմայան բաշի։ Բայց եթե մենակ հայերի մեջ չգիտեք, մենք ֆրանսիացիներ ենք նկարեցում ֆիլմ։ Էլի ունեն դա։ 20 օր աշխատել են Երևանում։ 10 օր աշխատել են Գյումրիում։ Գյումրի աշխատանքից հետո ասում են ֆիլմի այն որակական մասը, որ այդ հատված նկարվել է Գյումրիում, դա որակական մասով շատ ավելի բաց է, որովհետև էներգետիկան ստեղծագործական շատ մեծ է, ուժը ստեղծագործել, ուժը շատ մեծ է քաղաքը տալիս այդ էներգետիկ։ Եվ Չարենց Սրակյան ասեցի, եվ ճիշտ ասեց, մտածեցի երևի կարելի ամբողջական համերգ անել Իսահակյանի հետ։ Հետո տեսա, որ դա կարող է լինել, բայց ավելի լավ է նա համընդհանուր մի Չարենց էլ լինի, Թումանյան էլ լինի, Իսահակյան էլ լինի։ Իսահակյանի հետ կապված։ Դա եթե ես հուսով եմ, որ կհասցնեմ անել, ինձ շատ քիչ տևողության տեսակետից իսահակյանական մի երեք օր ծրագիր համերգ, շատ քիչ է մնացել ինձ անելու։ Ես էլ ճիշտ ասեմ, երաշուն գրելը, եթե ես պատվիրողը ես եմ ներում, ես էլ պատվեր կատարողը լինեմ, ես ինձ պատվեր կտայի, իմ պատվերը կանեմ, ես չեմ պատվիրողը։ Այդ պատվեր տվողը պիտի վերևից լինի, ու ինձ համար երբեմն ես դա համատում եմ վթարի հետ, վթարողը դու չես նախատեսում։ Եթե տակ ինձ դուրս եկա, փրկվեցիր, դու սա գալի մի հատ գործ։ Մայստրո ջան, ասեմ, որ մենք պատրաստական ենք ամեն ինչ անելու, որ ուսի Երևան կարողանանք կայացնել, այսօր նոր վերադառնալ պրոդյուսերներ, ես ուզում եմ որ հստակ կոստում ու հոլը տվել է ինձ, որ կարողանանք ամեն ինչ անել և դա հեռարձակել ամբողջ Հայաստանի հանրապետությունը։ Սա շատ կարևոր է, որ մենք նաև ասենք ինչու չէ, որ մենք կանք, որ Գյումրին կա և Գյումրին կայանում է, կայանում է իրեն մշակույթով, իրեն արվեստով, այո, արվեստի քաղաք է, բանապետյան ճիշտ է ասում, պետք է մենք դրա այդ կիտակը չկործնենք, այն չկորել է, քիչ ինչ-որ ջնջվել է և այլը կվերականգնենք ամբողջը, որովհետև սա մշակույթային քաղաք է և այսօր ես պատմական արժեքները ես վերականգնում եմ։ Հիմա միայն շենքի վրա չեմ թողնում, որ մի հատ քար հանգարց ուրիշ ձևի դրվի, օրինակ հիմա տվեցինք մի հատ շենք մեր հանի Իտալիայի կոնսուլին, Մոնտալբանին, հիմա այնտեղ ճարտարապետների ինստիտուտ է սարքում ինքը, բայց այնտեղ նաև Գյուրջիևյան կենտրոն է սարքելու, հիմա պահանջում է, միշտ գնում է, դուք պահդուհանների գույնով չգիտես ինչ, հիմա Պիոներ պալատ են կառուցում, եթե շատ արագ կառուցեի, շատ միանգամից մի հատ կվերջացնեի, որպեսզի ավելի ճիշտ հասկանաք, հենց երկրորդ հարկում նիստերի տանիչ եմ կառուցել, հրաշք է ստացվել, Մնաս Ավետիսյանի նկարը, ի՞նչ ազգային ժողովի տանիչ, ի՞նչ բան, այսպիսի մագարտակ կա, էլ է։ Մինասի, այդ… Այո, Մինասի ողերկության նկարը, մեր այդ բանը… Ի՞նչ է այդ գործարանը… Այս գործարան կա։ Էլեկտրոտեխնիկական Ես հրաշք է, որ տեսնում ենք ամբողջ պատումներ և նկարն եմ, իմաստ էլ ու մի քիչ վիճակային չէ, վերականգնեցին իտալացիներն են։ Իտալացիներ են, շատ։ Չէ, իտալացիներ չէ, վերականգնել են իտալացիներ են տանում, մի քիչ նաև մերոնք աշխատեցին, մեղ բեգորներ են տան պատումներ։ Այսին ինչ եմ ուզում ասել, եթե անում ենք, ուրեմն պետք է անենք լավ, եթե քաղաքը կառուցում ենք, ուրեմն պետք է սարքենք լավ քաղաք։ Այսպիսին է իմ տրամաբանությունը և իմ մոտ ստացվում է ամեն ինչը։ Իհարկե, շատ էժան և որակով, ինձ չէ, որ շատ թանգել է վճարվում, շատ էժան։ Այստեղ շատ լավ է, են հարցել է լրի ֆիզիոլոգական վիճակում է։ Կարևորը, որ արժանին լինի մեր նախնիներին, մեծ անուններին, որ ես քաղաքը տվել է, արժանին լինի։ Նորից այո, թանգարանները վերականգնեցինք, այնտեղ խնդիրներ կար, հիմա որ մտնեք ուրահատուկ է, պագերով բան, նորից վերականգնեցինք, կառուցեցինք, որտեղ դե Շիրազ, Իսահակյան, Ֆրունզիկ այդ մարդիկ են, որոնք այսօր մեր մեծերն են, այսօր հիմա Մերկուրովի թանգարանն է վերականգնում, այնտեղ փոխհատկացվել, սա նույնպես շատ կարևոր է, այս որ այնտեղ լուրջ, գիտեք որ արվեստի գործեր կար, Գյուրջիևյան, ուզում ենք Գյուրջիևյան խոշոր կենտրոն սարքել։ Մեծ բան է։
Չէ, պետք է անեմ։ Աշխարհում ինչքան գիտեք, մեր օտոն թատմենտես։ Ինքան չհայտարարված փակ կազմակերպություններ կա իրանում։ Մարդ կարող չունի, որ այս կարող կա իրեն էզոտերի փակ։ Գիտես ինչքան հետևորդներ, 100 միլիոն։ 100 միլիոն հիմնադրամներով Գյուրջիևից հզոր մարդ Գյուրիքա չի տվել։ Իրեն այսօրվա ճանաչողության։ Քիմ Քարդաշյանն էլ էր ստերի, չէ, նախիներ։ Իսկապես։ 50 միլիոն էլ նա ունի, էլ 5-րդ բան։ Բայց չմենակրեք էդի մեր վրա ասեմ։ Չէ, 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 վերադրելը չէ, ինչի՞ մարդը ունի, նայում չէ, այդ մարդը հետևորդներ ունի, ունի, վերջացավ, այսինքն հիմա այնպես չէ, որ չգիտես։ Աշխարհն էլ ճիշտ այդ ուղղությամբ է նայում, հիմա այնպես որ հանդարտ։ Չէ, ես էլ թե ասում եմ Գյումրիի ճանաչողության մասին եմ։ Այո, այո, այո։ Գյումրի հռոմի պապը եկավ էստեղ, ուրեմն կարծես 56 քանի հերոստան գերություններ է եկել, սա մոտ 500։ Քանի է հռոմի պապի ժամանակ 56։ Չէ, 120 լրագրողներ էին ընկել։ 120 ու 56 տարբեր հերոստան։ Բայց գերացնեք Գյումրի բոլոր տեղերով գնա։ Սա շատ կարևոր է, որ բրենդ կարողանանք ծնվել։ Իսկ ես մեր կառուցած այդ բանը, ամրոցը, որը կառուցվել է, սա եթե այնպիսի միջոցառումներ կարողանանք անցկացնել միջազգային մագարտային, ուրեմն մենք հստակ ճանաչողություն ունենք։ Հիմա ոնց Իտալիայի Կոլիզեի ճանաչվեց, ոնց ճանաչվեց, պատմությունով, չէ՞։ Եվ այսօր ամբողջ աշխարհը գնում է Կոլիզեի տեսնել։ Մենք որ գնում ենք Ռոմ, առաջերտին գնում ենք այդ փողոցով, եւ այդտեղ երում է կյանքը, չէ՞։ Այսինքն տուրիստական այդ գումարները դες քաղաքը պետք է սրանով զարգացնի։ Դեսեք ինչքան գեղեցիկ է, այսպիսի հրավարակով ունի 200 եկեղեցին ավարտելու։ Դա կարող է ասեմ, մենք նաև մաստրո խնդրում ենք ոչ թե ինտերեսից մարտի բնայ մենք ունենք Երևանից։ Նաև երկրի տուրիզմը զարգացնի։ Տուրիզմը մասով խնդիր։ Այսօր Սիսիանցին օրինակ Գյումրի չէ եկել, պատկերացում եք ունի։ Աղասին մինչև բերեցի ստեղ, ցուցադրեցի, լավ տղայում, լավ ընկերն է քաղաքապետը, ու դուրի շատ է գալիս։ Իմ դուրի շատ է գալիս Գորիսը օրինակ, ասենք որպես ինք կարող, ճիշտ է։ Իհարկե փոքր է իրապայը, բայց ինքը հնություն է, սա ուրիշ է։ Լրի ուրիշ ժողովի, լրի ուրիշ արտություն։ Ես դրա համար ասում, որ եթե մենք մի բան ունենք, մենք դա պետք չանի նայում, որպես ինք ուղղակի ունենան գրանցման համար։ Մի բան, որ մենք անում ենք Սիվան, սա պետք է շատ բարձր որակի։ Այսինքն ես հիմա ռեստորանում եմ, Իլյան Մանսուրյանի ռեստորանում այն ուզում եմ, որ ես դառնամ, ես ռեստորանում եմ, մենք կանենք շատ բարձր որակի այդ օրվա համերգը, բայց դա պետք է դառնա նորմալ։ Այսինքն պետք է հետո չգա դեր մի հատ ելույթուննա, որը մենք անստան հասկանալի անորակ մի բան, խաբելով թե մենք շատ լավ բան կանենք, դա ու սկսի որակը զարգել։ Դա պետք է պլանկատրվի եւ այդ պլանկան պաշտպանվի։ Դա հիմնականում գոնե ակադեմիական երաշխիությանը վերաբերող հարցերում, դա պետք է լուրջ հարաբերված դրսից կոլեկտիվներ։ Դա պետք է լինի մեր Հայաստանի լավագույն։ Ես պատրաստ եմ եւ ֆիլհարմոնիկ գալ այդ ղեկավարել եւ մի օր ջիկին կասեմ ինքը կգա եւ ֆիլհարմոնիկ համեր կտա։ Մենք բացի Իլյան Մանսուրյանից ունենք նաեւ ուրիշ երաշխիություն։ Կոմիտաս ունենք, Խաչատրյան ունենք, Ազարմի մեծ կոմպոզիտորն է, որ գրել է հայ երաժշտական փառատոնը։ Հետո գրել է մտածել, թե միջազգային երաժշտական փառատոնի ինձ ձև մշակել Գյումրիում, որ դա դառնա համաշխարհային բրենդ։ Նույնիսկ ես չեմ վերացնում, որ չի։ Ես չեմ ասում դա վատա, բայց դա չի համապատասխանում իմ ասածը։ Դե դա հա, ընդեր մրցույթային դարձող է, ես ասում եմ։ Իմացածը շատ բացարի գործիքի մասնակցությունների գործունեության մասնակից։ Դա չէ, այդ բանը վատ չի դեպքում։ Դե ես գտնում եմ, որ մենք նախ ժամկետների առումով ինչ ժամանակացույցի է պետք նախատեսում, եւ նաեւ այդ ծրագիրը իրական դիզայնի հետ կազմել, որ տեսնենք ինք հոկտեմբերի վերջ մայիսում կլինի, էլի մայիսում ամսում 25 հոկտեմբերին կլինի Մոսկվա վերադառնում, թե 25-ին վերադառնում ենք Մոսկվայից։ Հոկտեմբեր, հա՞։ Հա։ Իսկ հոկտեմբերի մինչև 10-ը մենք կարող ենք։ Այո, ես կարելի ավելի լավ է ինձ համար այդպես, որ դուք եք Գերմանիայում։ Գերմանիա շատ լավ, դե հոկտեմբերը մի քիչ ցուրտ է։ Չնայած այդ խնդիր չունենք, ուղղակի։ Այո, կամերայի հետ։ Հոկտեմբերի 2-ից հետո է, 2-ին դեռ 2-ից հետո 4-ին է, այսպես է, դա ցույց տալու պրոցես։ Ամեն դեպքում ժամկետների մասով մենք ունենանք հոկտեմբերի։ Նա դրքոս է, դա դեռ գրաֆիկը սարսափելի է։ Հա, Ռոբերտ։
հենա սարսա ես կոմիտասի պարատոնի բացումը ես կոմիտասի պատարագի երկում հաղպատի բան ես հոգևոր մեծ պարատոնի եմ մասնակցելու Տաթևի վանքում այդ ամբողջ սեպտեմբեր լիվ գրավում ընդեմ ընդմամ ես 10 օր պարաբեն 10 տարի Ռեքվիեմ պարաբեն 8 երկը պարաբեն Իսահակյանը պարաբեն որը պարաբեն էլ այսինքն ամեն ինչը իմ վրա է փաստորեն մի քիչ ժամանակ Հայուրջ որակի անքետը մենք ժամկետներ հասկանանք օրկեստրների Հիմա մենք այս փուլը կհամարենք, որ ունեցանք ընդհանուր մեծ նախնական համաձայնությունը Ամեն ուրախությամբ Եվ դեռ մենք նա հիմա